Ես պիտի ասեմ, որ վերցրել եմ երկու ճափահաճային, որովհետև ինչպես գիտեք, ընտանիքս մեծ է, բազմամտամ է, դուք կարող եք վերցնել կես ճափը։ Ինչպես արդեն ասացի, այժմ կթվարկենք, թե ինչ բաղադրիչներ են անհրաժեշտ այս համեղ թխված կաբլիթի համար։ 4 ձու, 2 բաժակ շաքարավազ, 400 գ կատնաշոր, 200 գ թթվասեր եւ մեկ թեթև թեյ թե գդալ սոդա աղ յուղ հետո կbացադրեմ ինչպես է այս յուղը ստացվել եւ ալյուր ալյուրը վերցրել եմ 6 բաժակի չափ, բայց այդքանը շատ է լինելու հետո ընդհանցում ավելի մանրամասն կbացադրեմ վերցնում եմ 4 ձուն եւ 2 բաժակ շաքարավազով հարում եմ 2 բաժակ շաքարավազը Իտոք գետակ բաշակ ասածը դա 200 գրամ մিলিգրամ ունեցող բաշակն է։ Վերցնում ենք երկու թեթև բաշակ։ Շատ էպես բլուր չենք ցարկում։ Խառնում ենք իրար, էլեկտրական հարիչը չեմ ցործածելու, վերցրել եմ 400 գրամ կատնաշոր, ասեմ որ կատնաշորը ստացել եմ տան պայմաններում 2 լիտր մի քիչ ավել կաթից։ Եփել եմ կատնաշորը, ստացել եմ այսպեսի շատ գեղեցիկ եւ համեղ փափուկ կատնաշոր։ Եթե հիշում եք, ես ելի ցույց եմ տվել, թե ինչպես եմ դա անում։ Կտրում եմ մածունով։ Եփելու ժամանակ մածուն եմ լցնում, մածունի սիճուկը մանավանդ եւ շատ համեղ փափուկ եւ ոչ թթվաշ կատնաշոր եմ ստանում։ Միթեի գդալ Հոդան խառնում եմ թթվասերի հետ, թթվասերը տեսեք փրփրեց իր ցանցվածից ավելի մեծացավ եւ խառնում եմ ստացված ցանցվածին։ Այժմ մինչեւ յուղը ավելացնելը ավելացնում եմ մի փոքրիկ գդալ աղ, մի պտղունցի չափով եւ ասեմ յուղը ինչպես եմ ստացել։ Ա, բաժակի կեսը լցնում եմ հալեցած կարագ կամյուղ, իսկ մյուս կեսին ավելացնում եմ բուսայուղ։ Ցանկալի է անհոտ բուսայուղ լինի, որ ավելորt համեր չունենanak։ Այսում ավելացնելու եմ ալյուրը 2 բաժակ, մաղած է, բայց նորից են մաղում ալյուրը կնա երկու անգամ պիտի մաղվի։ Երորդ բաժակն եմ ավելացնում։ Հիմա մի փոքր կհունցեմ, կխառնեմ։ Որպեսզի տեսնենք հետագայում ինչքան ալյուր եմ ավելացնելու։ Բարձևոր էլի մի բաժակ ալյուր մեզ պետք է գալու, որովհետև դեռևս ջրիկ է mass-ը։ Արդեն չորրորդ բաժակը ավելացրեցի։ Շարունակում եմ խառնել։ Շատ հարմար կարելի է խառնել։ Ինչու՞ չեմ ձեռքով խառնում, որովհետև քանի որ mass-անյուղային է, ձեռքի ջերմությունից հնարավոր է ինքը շատ ավելի ալյուր պահանջի։ Եթե դուք արագ-արագ կարող եք այդ գործողությունը կատարել, կարող եք նաև ձեռքով խոցել։ Այժմ ավելացնում եմ 5-րդ բաժակի կեսը։ Փորձենք հիմա տեսնենք, ինչ կստացվի։ Եվ միューズ կեսն եմ ավելացնում։ Բաժակս արդեն դատարկ է։ Եվ ինչ թվում է, պիտի որ բավականացնի այսքանը մեր ուզած խմորը ստանալու համար։ Եվ ավելացնում եմ ամենավերջում վանիլինը, մի քիչ ու շեմ ավելացնում, բայց ոչինչ, դերևս ցունցելու ենք։ Ահա, ստացվեց այսպիսի խմոր, ձեռքերին չկպչող, տեսնում եք ինչքան յուղոտ խմոր է։ Տավայի մեջ փռում եմ յոգաթուղտը եւ այժմ Տեսեք ինչ խտության խմոր է ստացվել։ Գդալի օկնութիամբ, այսպես հատիկ-հատիկ, մեր թխված գաբլիտները շարում եմ։ Կարող եք նաև ձեռքով անել, ում ինչպես հարմար է, ով ինչպես սիրում է, ես գերադասում եմ араգարակ գդալի օկնութիամբ այսպես զևավորել ու տասավորել։ Մեկ անգամ էլ եմ ցույց տալիս, տեսեք։ Այսպես հերթականությամբ դասավորում ենք մեր թխված գաբլիտները եւ ապա են մինչեւ վերջ պատրաստ է։ Մեկ ցուն հարում եմ, որպեսզի թխված գաբլիտների վրա ցուքսեմ, շատ գեղեցիկ է ստացվում այդպես։ Ստացվեց մի ཐավայի մեջ 15 թխված գաբլիտ։ Պետք է որ ստացվի մի 15 եւս, այսինքն 30 թխվածքաբլիտ, արդեն դուք այս քանակից կարող եք որոշել։ Մի ճապաճային եք պատրաստում թե երկու։ Վերցրել եմ նաեւ շաքարավազ, հիմա մի փոքր, այսպես վրան շաղկ տամ շաքարավազը, որเปզի ավելի գեղեցիկ, ավելի վարթագույն, այսպես փայլ ունենա։ Ահա եւ մեր թխված գաբլիտները պատրաստ են թխվելու։ Թխելու ենք 180 աստիճան տաքացրած ջեռոցում ուղիղ 25 րոպե, այդքան պահանջվեց։ Ահա։ Թխված գաբլիտները պատրաստ են, տեսեք ինչ գեղեցիկ են։ Հերավորությունը պահպանված է, շատ քիչ են իրար կպել։ Այժմ տեսեք ինչքան լավ է յուղա թթուից փոխվում, տակը արթագույն թխվել է։ Մի խոսքով շատ համեղ գեղեցիկ թխված կաբլիտներ են անպայման փորցեք եւ գզգակ որ ձեռք եք ել մի շատ գեղեցիկ թխված կաբլիտի բաղադրատոմս։ Անհամեստություն չանեմ։ Այս բաղադրատոմսը իմ ստեղծած բաղադրատոմսն է, ամեն ինչը ակասեցնելով, ավելացնելով մի խոսքով վերջում ստացա մի այսպիսի շատ համեղ թխված կաբլիտ։ Տեսեք, ինչքան փափուկ է։ Համարյա թե փուլկի նման։ Կատնաշորը լրիվ հալվել է ճիերևում եւ շատ անուշ բույր է տարածվել ամբողջ խոհանոցում։ Այսքան սիրելիներս մենք թխեցինք շատ համեղ թխված կաբլիտներ քatնաշորով, հիմնական մեծ բաղադրիչը կատնաշորներ եւ ավելացրեցինք մյուս համեղ բաղադրիչները։ Եթե ցես դուր եկավ գրեգ մեկնաբանություններում, ես անհանգեր կսպասեմ։ Իսկ այժմ նորից ասում եմ շնորհակալություն եւ ցտեսություն։